ԱՄՆ-Իրան բանակցությունները կարծես կրկին մտնում են փակուղի։ Իրանը մերժել է հակամարտության ԱՄՆ-ի առաջ քաշած կարգավորման պայմանները, դրանք որակելով կապիտուլյացիային համարժեք, և հայտարարել է իր միջուկային օբյեկտները պաշտպանելու լիակատար պատրաստության մասին։ Թրամփը միանգամայն անընդունելի է անվանել իր առաջարկի վերաբերյալ Իրանի վերջին պատասխանը, նշելով, որ այն իրեն դուր չի գալիս։ Իրանը բազմաէջանոց պատասխան է ուղարկել պատերազմը դադարեցնելու վերաբերյալ ԱՄՆ-ի վերջին առաջարկին, մանրամասն ներկայացնելով իր սեփական պահանջները և պահպանելով երկու կողմերի միջև առկա տարաձայնությունները։ Wall Street Journal-ի հաղորդմամբ, վերջին պատասխանում չեն հիշատակվում ԱՄՆ-ի այն պահանջները, որոնք վերաբերում են իրանական միջուկային ծրագրի ճակատագրի և բարձր հարստացված ուրանի պաշարների վերաբերյալ պարտավորություններ ստանձնելուն։ Փոխարենը Իրանն առաջարկում է դադարեցնել ռազմական գործողությունները և աստիճանաբար բացել Հորմուզի նեղուցը առևտրային նավագնացության համար, ԱՄՆ-ի կողմից իրանական նավերի և նավահանգիստների շրջափակումը վերացնելուն զուգընթաց։